ես որոշեցի, որ թելսելում կաշխատեմ ու թելսելում առաջ կգնամ։ Ես Գարիկն եմ, Թելսել ընկերության կանչերի կենտրոնի երեկոյան մենեջեր։ Թելսելում աշխատում եմ 3 տարի ու արդեն 4 ամիս։ Աշխատանքային գործառույթս կայանում է նրանում որպես համակարգող, երեկոյան սուպերվայզեր։ Աշխատենք թիմային ու ճիշտ հասկանալ հաճախորդի խնդիրը արագ լուծում տալ։ Թելսելի մասին լսել եմ դեռ փոքրուց, երբ որ ես ապրում էի գյուղում։ Մենք ունեինք խանութ Բաքում, որտեղ որ տեսա նարնջագույն այդ ապարատը, տերմինալը։ Ու հետաքրքիր էր, թե ինչ է այս նոր սարքը, որը տեղադրված է խանութում։ Հարցրեցի խանութի աշխատողից ինչի համար է, ասաց, որ փոխանցումներ կարաս անես, առանց այդ գումարի ստացման էլ չգնաս հասնես օրինակի համար բանկեր, կարաս միանգամից փոխանցում անես ու ես ինքս այդ պահին իմ հեռախոսն էի լիցքավորում ու շատ հետաքրքիր է, որ նույն պահին գումարը ստացա։ Ու հետաքրքրեց արդեն իր մյուս ծառայությունները, ճիշտ է, վճարում չէի անում, բայց ստուգում էի, թե ինչ ծրագրեր կա, ինչ ծառայություններ կա, որով կարող եմ լիցքավորել ու շատ հարմար էր դա։ Ու այդ ժամանակ հետաքրքրություն կար թելսել։ Ու երբ որ արդեն քաղաք տեղափոխվեցի, ընկերներից մեկս աշխատում էր Թելսելում, հետաքրքրված էինք ու միասին քննարկում էինք մեր գյուղի տերմինալը, թե երբ է եղել, ինչ վճարումներ է անում։ Հետո երբ որ համալսարանի ավարտական կուրսում պետքա պրակտիկա անցնեինք ու Թելսելի անվանումն էլ կար, ես էլի հետաքրքրված էի ու հիշում էի, որ ես լսել եմ Թելսելի մասին։ Ու ուղարկել եմ մի քանի անգամ, 3-4 անգամ ու 4-րդ անգամը, որ CV-ս ուղարկելուց հետո ինձ զանգահարեցին, կանչեցին Թելսելում աշխատանքի համար։ Առաջարկը ստացա, արդեն անցա հարցազրույց ու այդ հարցազրույցի օրը երեկոյան նույնիսկ ստացա դրական պատասխան, որ դու կարող եք արդեն գալ պրակտիկայի։ Պրակտիկաս անցել է սկզբից, եկել եմ, ծանոթացել եմ ծրագրերին, ծանոթացել եմ ընդհանուր աշխատանքի ոճին ու ընդունվել եմ որպես զանգերի սպասարկման կենտրոնի աշխատակից, որպես օպերատոր։ Իրականում բարդ էր թվում ամեն ինչ, բայց երբ որ արդեն աշխատում էի ու ինքս էի սպասարկում անում, հասկացա, որ իրականում այդքան էլ բարդ չի, ուղղակի պետքա տիրապետես ամեն ծրագրին ու ճիշտ ընկալես խնդիրը։ Ընդունվել եմ որպես օպերատոր, հետո 1 տարի անց պաշտոնի բարձրացում ունեցա որպես ավագ օպերատոր ու ավագ օպերատորից հետո 1 տարի անց եւս ստացա արդեն մենեջերի պաշտոնի առաջարկ, որը ընդունեցի ու սիրով զբաղեցնում եմ հիմա տվյալ պաշտոնը։ Երեկոյան ժամի սկսվում է իմ աշխատանքը, ես անցնում եմ աշխատանքի, ուշադիր եմ թիմի աշխատանքին, հետևողական եմ աշխատակիցների պարտականություններին, իհարկե աշխատակիցներն էլ գիտեն իրենց պարտականությունները աշխատանքի ընթացքում։ Աշխատանքիս ընթացքում հաճախորդների հետ կապնվում եմ խնդիրների կարգավորման տեղեկացնելու վերաբերյալ, ընդհանուր մեր սպասարկման ստատիստիկային ենք ուշադիր լինում, որպեսզի մենք նույնպես չունենանք խնդիր, արդյունավետ սպասարկում կարողանանք կատարել տվյալ օրվա ընթացքում։ Ինչքան էլ որ թվում է, որ երեկոյան հերթափոխի աշխատանքը ավելի թեթև անցնում, իրականում այդքան էլ թեթև չի, ճիշտ է, համեմատած մեր ցերեկվա աշխատողների զանգերին ավելի թեթև են զանգերը, բայց երեկոյան զանգերը ավելի բարդ են իրականում, որովհետև ոչ բոլոր ստորաբաժանումներն են որ աշխատում, որ կարողանաս այդ բարդ խնդիրը արագ լուծես։ Իսկ ցերեկվա ժամերին սպասարկման ոլորտում ավելի թեթև անցնելու, որովհետև եթե ինչ-որ բարդ խնդիր կա, արագ հնարավոր է լուծում տալ։ Աշխատանքի ընթացքում ստացած ամենամեծ ու ուժեղ մարտահրավերը դա հաճախորդների տրամադրվածությունն է ու այն խնդիրը, որոնք որ բարձրացնում են, ու ինձ թվում է, որ հաճախորդների սպասարկման մեջ մի փոքր պետք է հոգեբանական ձիրք ունենալ հոգում, որ կարողանաս ճիշտ ընկալես ու հանգիստ մինչև վերջ հաճախորդին կարողանաս սպասարկես։ Դպրոցական տարիներից շատ սիրել եմ նկարել ձեռքով, դիմանկարներ, հետո բնանկարներ, նատյուրմորտներ եմ նկարել ու շատ սիրել եմ աշխատել գուաշների գույների հետ։
շատ սիրում եմ հայ նկարիչներից Մինաս Ավետիսյանին, բայց փոքր ժամանակվանից մինչև այս պահը ավելի շատ սիրում եմ Արշիլ Բորբու ձեռագիրն ու աշխատանքը։ Հաճախել եմ հայկական ժողովրդական պարերի ավելի քան 7 տարի, մասնակցել ենք տարբեր փառատոների, մեր խումբը նույնիսկ գրավել է առաջին հորիզոնականները ու այդ ժամանակ մենք երկրից դուրս ունենում էինք փառատոն, քանի որ մենք գնում էինք բուն նպատակով, ոչ թե հանգստի, այդ ժամանակ ինձ հետաքրքրում էր երկրից դուրս ինչ կյանք կա, որ երկրում ոնց են ապրում մարդիկ, բայց այդ ժամանակ քանի որ չունեի իմ աշխատանքը ու իմ ֆինանսը, դրա համար չէի պլանավորում երկրից դուրս ինչ-որ ճանապարհորդություններ կազմակերպել։ Հետո երբ որ արդեն անցա աշխատանքի, ունեցա իմ աշխատանքը ու իմ գումարը, ես ինքս որոշեցի, որ պետք է երկրից դուրս արդեն ճանապարհորդեմ ու այդ մանկական ժամանակվա երազանքը կոպիտ ասած կատարեմ։ Ճամփորդության ընթացքում ոչ միայն ճամփորդում եմ ու ինչ-որ բացահայտումներ եմ անում, այլ ուշադիր եմ նաև տեխնոլոգիաներին, սարքերին ու համեմատելու չի ընդհանրապես մեր պրոդուկտը, մեր տերմինալը մյուս երկրների տերմինալների հետ։ Օրինակ Վրաստանի տերմինալները, որոնք որ կան, շատ անփույթ ու անսարք վիճակում են գտնվում ու այնպես է սարքը նախատեսված ու ստեղծված, որ միայն տվյալ երկրի քաղաքացիները կարող են օգտվել։ Իսկ մեր տերմինալները ունեն տարբեր լեզուների ընտրելու հնարավորություն ու ավելի քան պարզ են, քան մյուս տերմինալները։ Շատ սիրում եմ պատրաստել, տարբեր տեղեր գնալուց խոհանոցները ինձ հետաքրքրում է ու համեմատություններն էլ բնականաբար կանեմ ու կասեմ, որ առաջին հորիզոնականում մեր հայկական խոհանոցն է։ Պատրաստում եմ գրեթե ամեն ինչ, օրինակ կարող եմ առանձնացնել տոլմայից մինչև բորշ։ Աշխատանքի անցնելուց հետո բնականաբար թիմում աշխատում եք որպես գոլեգաներ ու որոշ ժամանակ անց գոլեգաներից կան մարդիկ, ովքեր դառնում են ընկերներ ու աշխատանքը ավելի է հետաքրքրանում ընկերներով աշխատելու այդ փուլը ու աշխատանքից դուրս չենք բավարարվում միայն աշխատանքի վայրում մեր շփումով, աշխատանքից դուրս կազմակերպում ենք տարբեր տեղեր հավաքվել, ուրախանալ, ինչ-որ առիթներ նշել, նույնիսկ երկրից դուրսը ես հենց կատարել եմ իմ աշխատանքի վայրում ձեռք բերած ընկերների հետ։ Խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր կուզեն աշխատեն թելցելում, չերկմտեն, եթե շփվող ես, աշխուժ ես ու սիրում ես թիմային աշխատանք, առանց մտածելու կարող ես գալ ու աշխատել թելսելում, եթե ուզում ես աճես ու նոր բան իմանաս, թելսելը այդ հնարավորությունը քեզ տալիս է ու դու կարող ես այդ ամենը վերցնել։ Իմ ապագան թելսելում տեսնում եմ ավելի զարգացած ու քանի որ ես սիրում եմ ամեն նոր բան իմանալ, շփվել, առաջ գնալ, բնականաբար մեծ սիրով կընդունեմ թելսելի տվածը ու կգնամ առաջ ինչքան որ հնարավորություն լինի։